Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ես հուսով եմ, որ դուք գիտեք, որ մամուլը, գոնե առաջատար որոշ լրատվամիջոցներ այս փոփոխությունների թիվ 1 ջատագովն են։ Եւ մեր նաեւ խմբագիրները, մեր լրագրողները ամեն ինչ արել են, որպեսզի երկրում հասունանա այդ պահանջը, այդ մթնոլորտը, որ փոփոխությունների կարիք կա, որտեղ այսպես շարունակվել չի կարելի, չի կարող եւ այդ ապացույցները, այդ հիմնավորումները այնքան շատ են, որ այս իշխանությունը սպառել է իրեն եւ պետք է հեռանա, որ կարծում եմ նույնիսկ դրա մասին խոսելն է ավելորդ է այլևս։ Բայց գիտեք, 40 տարվա մեջ այս երկրում բավականին բացասական հիշողություն ա կուտակվել իշխանությունների մասին։ Շատ կլիշեներ են ձևավորվել մարդկանց մոտ, որոնք դժվար է հաղթահարելը եւ դրանք հիմա նաեւ դեր են խաղում այն իմաստով, որ խանգարում են ձեզ, ձեզ ընդդիմությանը։ Այդ նույն թալանի մասին այդ կլիշեն, որ հիմնովին մտել է ժողովրդի գիտակցության մեջ, որ ցանկացած իշխանություն գալիս է միայն թալանելու, գռփելու, չգիտեմ, հարստանալու համար, եւ նաեւ այն 18 թվականից ձևավորված կլիշեն, որ փողոցից մարդը անփորձ, առանց բանի բերեցինք ու հիմա տեսանք ինչ աղետի հասցրեց երկիրը, իսկ գիտեք, որ կրակից վառվածը մոմին էլ է սկսում փչել եւ հիմա նաեւ այդ կասկածներն ունեն, որ անփորձ մարդ, անփորձ այն առումով, որ դուք իշխանություն չեք եղել, իշխանության մեջ չեք եղել եւ հիմա մարդիկ կասկածում են, ասում են, կարող է մրից ելնենք, մրջուրն ընկնենք, մի ավելի վատ վիճակի մեջ հայտնվի երկիրը, ժողովուրդը եւ լիքը այսպիսի մտավախություններ ունեն, որոնք պետքա փարատել։ Իհարկե կարճ է շատ ժամանակ, ընդամենը 2 շաբաթ է մնացել մինչև ընտրությունները, բայց մենք արագ ապրող երկիր ենք, հա, մեր ժողովուրդը կարա 2 օրվա մեջ իր մտադրությունը փոխի, ինքը սենց 180 աստիճանով շուռ գա մի ուրիշ բանի եւ որպես կանոն այդ վերջի 10 օրն է լինում վճռական, հա։ Կա ինչ որ մտածել եք, ինչ որ մարտավարություն, գործողությունների քայլերի շարք, որոնք կարան մարդկանց մոտ այդ հույսը արթնացնեն, այդ կլիշեները ձեր հետ կապված գոնե հերքեն, հա, իրենք որ վստահ լինեն, որ չեք գալու թալանեք, որ չեք գալու քաղաքական հետապնդումներ անեք ձեր հակառակորդների նկատմամբ, որ չի լինելու այնպես, որ մի հատ մաքուր, ազնիվ, լավ բիզնեսմեն եկավ իշխանության եւ մեկ էլ մի տարվա մեջ դառավ մի հատ հրեշ, որը որ մի հրեշին սպանեց, ինքը նստեց իր տեղը, դարձավ այդպիսին, ոնց որ հիմա մեր աչքի առաջ տեղի ունեցավ այս 8 տարվա մեջ այդ փոփոխությունը, չէ՞, այդ մարդու մենք տեսել ենք, թե ինչից ինչի ա վերածվել։ Ուզում եմ ասեմ, ոնց եք կարողանալու համոզել մարդկանց, որ չի կրկնվելու պատմությունը, չի կրկնվելու 98 թվի, 2003 թվի, 2008 թվի եւ 2018 թվի պատմությունները, որ դուք տարբերվելու եք բոլոր այդ նախկին իշխանություններից, իրենց արատավոր այդ բարքերը չեք բերելու իշխանություն։ Նայեք, նույնիսկ մեր հարցումները ցույց են տալիս, որ ընդամենը բնակչության 0.8%-ն է այդպես մտածում իմ մասին։ Կարող են մարդիկ մտածեն, որ ես անվտանգային հարցերը մի քիչ կարող է լավ չլուծեմ, կամ տարբեր հարցերի նկատմամբ տարբեր կարծիքներ ունեն, բայց կոռուպցիայի եւ ձեր ասած արատավոր բոլոր հարցերի, թալանի մասին մտածում է ընդամենը 0.8%-ը։ Ես պարզ եմ, հասկանում եմ դուք ինչ եք ասում, ես ասում եմ։ Եվ դրա համար ես շատ ուրախ եմ։ Դրա համար ես ունեմ անցած ճանապարհ, դրա համար ունեմ ներկա վիճակը։ Եթե ես, օրինակ, ինչ կարող եմ ես թալանել Հայաստանից, ես ամեն տարի, չեմ ուզում թվեր հնչեցնել, որ դուք չվախենաք, այն կանեմ տվել Հայաստանին, որ եթե ես դա պահեի ինձ, կլինեի աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկը։ Ինչը ես պիտի Հայաստանից։ Դուք կարող է չհավատաք, բայց ես դե այն որ ասում է ձուկը գլխից է, չէ, հոտում։ Հենց գլուխը նորմալ եղավ, ձուկը նորմալ ա լինելու։ բացարձակ Հայաստանից ոչ մի դոլար չեմ օգտվել այս տարիների ընթացքում։ Եւ իմ հնարավորության չափ, նույնիսկ հնարավորություններիցս շատ օգնել եմ Հայաստանին, հայ ժողովրդին։ Դուք միայն նայում եք Հայաստանի դաշտը։ Դրանից շատ ավել ես արել եմ Հայաստանից դուրս հայերի համար։ Այսինքն, ես կարող եմ ընդամենը գրպանս փակել եւ ես նորից կլինեմ շատ հարուստ մարդ։ Ինձ ոչ մի բան պետք չի, իշխանության կարիք էլ ես չունեմ։ Ես ուզում եմ ստանամ հնարավորություն օգնեմ մեր ժողովրդին, որովհետեւ ես տեսնում եմ, միգուցե սա գլուխ եմ գովում, բիզնեսմենները այդպիսի հատկություն ունեն, բայց ես զգում եմ, որ միայն մենք կարող ենք այս հարցը լուծել։ Մյուս ուժերն էլ են իրենց մասով այդպես գտնում, բայց ես կշռադատում եմ մեր հնարավորությունները մյուս ուժերի հետ։ Այդ փորձ բառը շատ հարաբերական բառ է։ Մենք փորձ ունենք, մենք փորձ չունենք։ Դե եկեք ասենք, ով փորձ ունի, ով է կարողացել իրենով հասնել ինչ-որ բանի։ Փորձը դա է։ Եթե դուք պատկերացնում եք, որ 3 միլիոն կամ 10 միլիոն հայերի հետ ես կառավարելու փորձ չունեմ, ես միայն իմ ընկերությունը եւ մեր գործընկերների հետ հարաբերություններում կառավարել եմ տասնյակ միլիոնների։ Այսինքն, դա իշխանության մասին չի խոսքը, դա պետական հնարավորություններն են մեզ պետք, որպեսզի զարգացնենք երկիրը։ Դուք վստահ եղեք, ես այստեղ նստած հենց հիմա Փաշինյանից շատ, 10 անգամ շատ մեծ իշխանություն ունեմ։ Ինքը ոչ մի իշխանություն չունի, ինքը ընդամենը մեկ ավտոբուսի մեջ ինչքան մարդ է տեղավորվում, իրենց վրա ունի իշխանություն։ Ավտոբուսից դուրս եկան, էլ չկա։ Պարալիզացրել ամեն ինչը։ Չկա իշխանություն, դրա համար անցել են ամենաանբարոյական մեթոդներով պայքարի։ Ձերբակալում են մարդկանց, հալածում են մարդկանց եւ ամեն օր վախը, վախը, հիմա արդեն իրենք վախցրեցին ժողովրդին, հիմա սկսել են իրենք վախենալ ժողովրդից։ Ժողովրդի հերոսը ինչ է դառել։ Դուք տեսնում եք, չի կարողանում փողոցում քայլել։ Հարձակվում է մարդկանց վրա, դա ի՞նչն է, որ արդեն ինքը հասկանում է, որ ինքը չկա, Հայաստանի իրականության մեջ որպես ղեկավար ինքը գոյություն չունի, ինչքան էլ ստիպի, վախեցնի։ Վախը ի՞նչ է, զսպանակ է։ Ինքը կարող է սխմել, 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 բայց մի օր տալու է գլուխը ջարդի։ Դուք անցած անգամ միտք ասեցիք, ձևակերպեցիք, ասիք, ինչի պիտի ինձ չվստահեն, եթե այդ փոքրիկ շանտաժիստին վստահել են, ինձ ինչու չպիտի վստահեն պետության ղեկը, բայց ամեն դեպքում մարդիկ ուզում են իմանալ, թե դե պարզ է, որ մի հոգին չի կարող երկիր կառավարել եւ երկիրը ունի բազում ոլորտներ, որտեղ մասնագետների, պրոֆեսիոնալների, տարբեր մարդկանց կարիք կա եւ նաեւ նվիրված մարդկանց, որոնք պիտի տենց օր ու գիշեր աշխատեն, չէ՞։ Ես կարծում եմ, որ լավ կլիներ, որ դուք գոնե այդ արմատական ոլորտների ղեկավարների, ձեր կաբինետի ինչ-որ անդամների անուններ հնչեցնեիք, հա, որ մարդիկ հասկանային, թե ում հետ եք գալիս իշխանության, հա, որ մենակ ձեր Ես չեմ կարող հնչեցնել, որովհետև ես ասեցի, բոլորին վտանգի եմ ենթարկելու, դուք թերագնահատում եք այս մարդկանց։ Նույնիսկ չենք հնչեցնում, իրենք այդ մարդկանց ման են գալիս։ Հիմա եթե ես ցանկացած պաշտոնի վրա մարդ հնչեցնեմ, վստահեցնում եմ, մինչև այստեղից դուրս գանք, այդ մարդը կլինի ԱԱՑ-ի պադվալում։ Դե գիտեք ինչ, դուք մի քիչ թերագնահատում եք դա։ Իրենք բռնում են մեր գլխավոր ակտիվիստներին։ դա մի քիչ համակարգը, չնայած մենք շատ արագ մեկի տեղը 10-ով ենք վերականգնում, բայց կան մարդիկ, նույնիսկ անփոխարինելի մարդիկ են իրենք բռնում, հիմա էլ փորձում են արդեն ավելի վերև բարձրանալ, դա էլ ինչ որ չափով պրոբլեմ ստեղծում է, բայց օրերի պրոբլեմ, ոչ թե ընդհանուր պրոբլեմ, բայց օրերի համար պրոբլեմ է ստեղծում։ Եթե մենք ունենք համակարգող մի շրջանում իրեն բռնում են, մինչև մենք նորը ձևավորում ենք, մի քանի օր տևում է։ Ընթացքը կանգնեցնում են։ Դրա համար են իրենք գիտեն ում են բռնում։ Իրենք չեն գնում բռնում ինչ որ մարդկանց, ովքեր կապ չունեն մեր հետ։ Բայց ոչինչ։ Ինչքան պիտի բռնեն։ Հա՞։ Դե մենք օրը հաշվում ենք 15-20 մարդ, կգա մի 300 մարդ էլի կբռնեն, 300-ին բռնել են, մի 300 էլ կբռնեն, բայց միլիոնների մեջ դա թիվ չի էլ։ Ես երկու հարց ունեմ արտաքին քաղաքականության վերաբերյալ։ Իմ կարծիքով ՀԱՊԿ-ը, Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը եւ հետեւաբար Ռուսաստանը իրենց շատ վատ են դրսեւորել 22 թվականի սեպտեմբերին, երբ Ադրբեջանը ներխուժեց մեր ինքնիշխան տարածք եւ ի դեպ այնտեղից դուրս էլ չի եկել, ՀԱՊԿ-ը որևէ բան չձեռնարկեց, որպեսզի պաշտպանի իր անդամ երկրի անվտանգությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Հիմա իշխանության գալով դուք շարունակելու եք ՀԱՊԿ-ից դուրս գալու պրոցեսը, թե կփորձեք վերականգնել այդ իմ կարծիքով անօգուտ կազմակերպության հետ կապը։ Առաջին հերթին մենք ուսումնասիրելու ենք այդ պրոցեսները, ինչի համար ՀԱՊԿ-ը իրեն այդպես է պահել, ինչի համար Ռուսաստանն է իրեն այդպես պահել։ Եթե տեսանք, ինչպես դուք ասեցիք, անիմաստ կազմակերպություն է, իհարկե դուրս են գալու, բայց եթե այս իշխանությունները գիտեն, որ անիմաստ կազմակերպություն է ՀԱՊԿ-ը, արդեն քանի տարի է գոռում են դրա մասին, ինչը կարող են մեկ ստորագրությամբ դուրս գալ, պրծնել։ 4 տարի, բա ինչի համար դուրս չեն գալիս։ Ուրեմն պատճառ կա, որ դուրս չեն գալիս։ Միգուցե իրենք չեն կարողանում համագործակցել ՀԱՊԿ-ի հետ, Ալիևը թույլ չի տալիս համագործակցել ՀԱՊԿ-ի հետ, Էրդոգանը թույլ չի տալիս համագործակցել ՀԱՊԿ-ի հետ, չուսումնասիրենք պատճառները։ Կա, ինչպես իրենք են ասել, սառեցրել են։ Ի՞նչ են սառեցրել։ Դա չեն սառեցնում, կամ դուրս ես գալիս, կամ դուրս չես գալիս։ Ի՞նչն է սառեցնում։ Մենք եթե իրոք տեսանք, զգացինք, որ ՀԱՊԿ-ը անգործություն է ցուցաբերել եւ հիմա էլ մեզ համար պետքական կառույց չի, շատ արագ կանենք հետեւություններ։ 4 տարի չենք տանջվելու, որ բացատրենք մարդկանց, մենք սառեցրել ենք, նստենք սպասենք, թե ով է մեր գլխին տալիս։ Իսկ փոխարինող դուրս են գալիս ՀԱՊԿ-ից, վաղ առավոտ դուրս են գալիս։ Փոխարինողը ո՞վ է։ Այնա թող Մակրոնը ստեղ էր, մի հատ կարար սիրուն պայմանագիր ստորագրեր, որ Ֆրանսիան մեր երաշխավորն է բոլոր հարցերում։ Ես դեմ չեմ, ես ուրախ կլինեմ։ Թող Ամերիկայի հետ ստորագրի, նորից ավելի ուրախ կլինեմ։ Բայց ունենք ինչ ունենք, ունենք ՀԱՊԿ-ը, ունենք Ռուսաստանի հետ ստորագրած պայմանագրեր։ Հիմա մենք դուրս ենք գալիս եւ մնում ենք Ալիևի երաշխավորության տակ։ Դա ինչի է բերելու մեր երկիրը։ Դրա համար ցանկացած այդպիսի հարցերին մենք էմոցիոնալ չենք վերաբերվելու։ Ես վստահ եմ, որ Ռուսաստանը շատ կարևոր գործընկեր է Հայաստանի համար։ Եթե մյուս պետությունների մասով այսքան վստահ ես չեմ կարող ասել, բայց կուսումնասիրենք, միգուցե մենք իրենցից կարող ենք ավելի շատ օգտվել։ բայց անել էմոցիոնալ քայլեր, ինչը կլինի ճակատագրական մեր երկրի համար, մենք չենք անելու դա։ Մենք ամեն քայլը շատ լուրջ ուսումնասիրելու ենք, մեծամտություն չենք անելու այս պրոցեսներին տարիների ընթացքում։ Դուք կարող եք զարմանաք, ես նույնիսկ Նիկոլ Փաշինյանից էլ եմ հարցնելու ինչ է կատարվել, որ հասկանանք պրոբլեմները։ Այ իր սխալն էր, որ փորձառու մարդկանցից չհարցրեց ոնց պատերազմ վարեմ։ Գնաց, արագ ստորագրեց, հանձնեց, վազելով եկավ եւ սկսեց Հայաստանում մեղավորներ ման գալ, թե խի չեք մեռել, դու խի չես մեռել, այն մյուսը խի չի մեռել։ Հասկանում եք։ Դա նրանից է, որ ինքը ասելու բան չունի։ Երբ մարդ ասելու բան չունի, սկսում է զառանցել։ Իրենք հիմա զառանցում են։